Ելատիս ամորաստրո կոմպլեկսի իսև դակետիլի ամիզեզիմ թավարիտ ազրիս դրոյբիթի գադախուրույս ամուշովի բիարոմելից ամդրոմ դեմ իմ դինարովս, այսի թրկինիս կոնստրուկցիս մոնտաժիս պիրվելի ատապի ուկ է ունդադաս Գիյորգի, վիզիտորեպս ռոմլեպից մոտ դիան գելաչի խտեպատ գելաթիս ռիաբիլիտացիիս դրոյբիթի կոմիտետիս, բաների ռոմլզը ծերիարոմ թխութմետ ագույստոմ դե գելաթի դակետիլի է, դղես թխութմետի ագույստոադա տուրիստ ամբովցրում չու եմ ծխովրովտ առապրովեսիոնալեպիս, կոյխանաշի սադաց մոնաստերի ռոմելիտ մրավալի ատասեղուլովից լիսցին, մրավալի սավուկունիսցին աշենդա դղես սապտխիսցին աշեա, ոտ դա մերթե սավուկունեշի մաս Ակետիլի է դա արձ արսեպովս ինպորմացիայի մի շեսախեպ, ռոդիս գայիխսնեպա մոնաստերի։ Ուզնա վերտի սավուկուն էշի, առա պրոպեսիոնալ էպիս գամու դազարալ դա դազարի, մեր նախ է վիկավի չամուսուլի իվլիշի, քործիշի վիկավի, դա ագդայից ջուարի դայի գուլի մոմիկությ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  դակոնպլեկտ էվուլի կեղ անասայերթոտ, ռավքնա, եսի է դա ռավքնա, դավիղուպ է միտալբա տուրամի արգոշվելա։ Արմիցոտիտրում դակետելի էղո, գելաթիս մոսանախուր է բլատ չամով է դիտ։ Աձերի է իկանա, արմից Հանոս է բուլի խորոմ դղես ու դա դասվուլ է բուլի խո գելատիս ռիաբիլիտացիս պիրուելի ետապիս, որետ պիրուել ետապս գամո է խմահուրա օրգանիսացիա Եվրոպա չվենի սախլի աս խեմծղանելի, տորնիք է բարատաշուլի ամբոպսրոմ ձիմե շեցտոմեմի պրոցեսի, ռիաբիլիտացիիս պրոցեսի ունդայիխոս բեուրատ ու պրոգամ ջերուալ է։ Ամդենատա ծակխոլոտ դրուզի աշել բայիխոս սավուբարի, ամդենատա չեցխոտի լիաս ամուշավովի, սա ինտերեսուվա միզեզի դու ռիզգամուարի շեպերխեվա, ես արիս կոնստրուկցիուլ նացիրս է սա ինժինրով կադացխոտիս պրոբլեմատուր Հատացխոտիլի հած ուլիսմովս ծխլիս չասուլաս գելաց ամունասրով կոմպլեկսիս որիվ է խազգասմիտ, որիվ է տաձարշի դա այուցել է բելի աղինիշտուսոց մինդագիրուրս եկլեսիազի ամդրոմ դել ապարակի սայարդոտա� Գելատիս ռիաբիլիտացիի սամուշոյապի նամդուլած շեջերեբուլի ակ ոլ շեմ տխոյաշի այդ չույն ակետան խետավտրով թիտքմիս առավին առարիս մոնաստրիս էզոշի, չույն վեցադետ դակավ շիրեբա գելատիս ռիաբիլիտացիի